Շահիր 150 միլիոն դրամի քո մասնաբաժինը։ Մանրամասները vivaro.bet.am կայքում։ Ալմեն Ռոբերտ Քոչարյանը 2008 թվականին հայտարարել էր, որ կան կադրեր, թե ինչպես են ակտիվիստները կրակում ավտոբուսների հետևից, նորից մտնում ավտոբուսների հետև, ուզում եմ մանալ այդ ապացույցը, այսպես ասած, Քոչարյանը ներկայացրել է հատուկ քնչական ծառայություն։ Պարոն Քոչարյանը, չէ, այսօր ես դա առավոտյան ներկայացրել եմ Վճռաբեկ դատարանի գրասենյակ։ Այսօր առավոտյան ես դա այդ տեսագրությունը ես այսօր առավոտյան ներկայացրել եմ Վճռաբեկ դատարանին։ Դա նույն այն տեսագրությունն է, որը երեկ Երևան TD-ում տեղադրվել էր, որ ցուցարարակրակում է ոստիկաների ուղղությամբ վերնագրով։ Ես Այո, այո։ Պարոն Ալմեն, քանի որ պարոն Քոչարյանի տեսանք հնարավորություն չունեցանք հարցվելու, միգուցե դուք պատասխանեք։ Պարոն Քոչարյանը ինչու որոշեց չմասնակցել Հա, չէ, ես քաղաքական հարցերին չեմ կարող, քաղաքական հարցերին չեմ կարող անդրադառնալ, իմ ընդհանրապես իմ լիազորություններից դուրս է եւ նախասիրություններից էլ է դուրս այդ ոլորտը։ Ինչպես։ Հա, Սիլվա Համբարձումյանի դեմ ներկայացված հայցից նույնչափ տեղեկություն ունեմ, ինչպես եւ դուք, որովհետեւ այդ հարցով ես չեմ զբաղվում, բայց գիտեմ, որ ներկայացվել է։ Ես ինքս եմ ասել, որ ես չեմ զբաղվում։